Առողջապահական բլոկում մեծ մաս խախտումները դեղերի շրջանառության վերահսկողության ոլորտում չգրանցված օրենքի խախտումը ներմուծված դեղերի մասով է, ներմուծում, իրացում, բժշկական օգտության սպասարկման մասով, հիմնականում լիցենզավորման պայման պահանջների խախտումներ, ինչպես նաև բժիշկների ոչ համապատասխան հավաստագրման բացակայություն, իսկ չգրանցված դեղերի շրջանառության մասով ունեք վիճակագրություն, քանի տնտեսվարող է պատասխանատվություն ենթարկվել։ Կարող եմ ասել մոտ ինչքան է եղել տուգանքը, մոտ 23 թվականին 460-ից 500 միլիոն տուժի են ենթարկվել տնտեսավարողները, 23 թվականից տուգման, սա իհարկե բացառիկ դեպքեր կուզեմ նշեմ, ճիշտ է տուժի է ենթարկվել 24 թվականին տվյալ տնտեսավարողը, բայց 23 թվականից տուգման արդյունքում է 850 միլիոն դրամ մեկ տնտեսավարողի ենթարկվել է տուժի։ Շատ լավ, քանի որ այս թեմայից խոսեցինք, թեմայի շարունակություն որպես քաղաքացիներից եկած հարցերից հնչեցնեմ։ Սկսած 2023 թվականի ապրիլ ամսից ընդհուպ մինչև դեկտեմբեր ամսից տեսչական մարմնի տեղեկատվական հարթակում տեղեկատվությունը շրջանառվում առ այն, որ տեղական արտադրող ընկերության կողմից արտադրված դեղերի օգտագործման ժամանակ արձանագրվել են վնասակար կողմնակի ազդեցության դեպքեր, որոնք դասակարգվում են որպես առաջին և երկրորդ դասի թերություններ։ Ինչ քայլեր են ձեռնարկվում տեսչական մարմնի կողմից բնակչությանը անորակ դեղամիջոցների օգտագործումից պաշտպանելու ուղղությամբ բարձի շրջանառությունից հանելու և հետ կանչի կարգադրագիր տալու։ Տեսեք, երբ ստացվում է տեսչական մարմնի համապատասխան եզրակացությունը, ըստ դրա որոշում է, այդ նշվածը հետ կանչի ենթակա է, թե առայժմ շրջանառության դադարեցման ենթակա է։ Բայց բացի այդ իրազեկելուց բացի, տեսչական մարմինը նոր նշած իմ թվերը տուգանքների մասով, դա վերահսկողության շրջանակներում է բացահայտել։ Այսինքն, այդ դեղը, եթե անգամ հետ կանչ չկատարվի և անորակ մնա շրջանառության մեջ, տեսչական մարմինը իր վերահսկողության ընթացքում էլ առավել է նմանատիպ դեղերի մասով, որովհետև եթե մենք միտեղ մուտք գործելուց, վերահսկողություն իրականացնելուց տեղակ չենք, ինչ կարող է այնտեղ արձանագրվել ու արդյոք դա չգրանցված է կամ միջև համապատասխան ուսումնասիրություն չի արվում, այս դեպքում հստակ տրվել է կարգադրագիրը դեղի մասով, որ պիտի հետ կանչվի կամ դադարեցվի, ու տեսչական մարմնի աշխատակիցները լավ ուշադիր են այդ դեղերի մասով վերահսկողության շրջանակները։